Hai ձեր հետ ամատարիքայը, այսօր էլի ծառայում ենք բանակում Murder Roleplay 3-րդ սերվերում, այսօր պրոստը բոմբ սերիա ստացվեց ժողովի չն։ Այսօր այնքան հարցակվեցին ժողովս մեր բազայի վրա, որ ես չէի հասկանում ում կրակեմ։ Նենց որ անպայման սերիան նայեք մինչև վերջ, ու եթե ուզում եք խաղակ իմ հետ, բոլոր հղումները կան նկարագրությունում, դե ինչ, բոլորին բարի դիտում։ Ժող ջան, նայեք այն զինվորներին, արանդեից վազում են, ժող։ Ես տրինիրովկին մի քիչ ուշ եմ միացե, հիմա իրանց հետ պտտվեմ, ես է վազեմ, ուշ էի մտե, ժող ջան։ Ու էլի առաջի տեղերն ենք, հա, գրավում ոնց որ միշտ։ Սա հոգնած են, ես սենց նոր-նոր եկած։ Լավ, եկեք մի քիչ քայլենք, շատ առաջ չգնանք, որ չկորցնենք ես մեր բաներին, տղեկին։ Ես էլ Սամուել Վոլքերն է, մեր լեյտենանտն ատոլի ինչ, չեմ հիշում 4-րդ ռանգա, հետևում է, որ այս խամերով սաղ սիրում վազեն։ Ես լսեցի, որ ռացիայով ասցին 3 կրուկ ենք վազելու, հիմա պտի ես սաղ բազայի կողմով 3 կրուկ վազենք, պատկերացնում եք ժողս։ Էդի դե հիմա ոնց որ հասկացա առաջի կռուգն է, էսի եկանք հասանք ստե առաջի կռուգ, հլա 2 կռուգ եկա։ Հենա ասումա վազում ենք եւս 2 կռուգ, էսի առաջի կռուգն են ժող ջան։ Արես ոնց եմ վազացնում այ ախպեր, սաղ բազայի կողերով է։ Վսյո ժող ջան, վերջի կռուգն ա մնացեմ ես, 3-րդ կռուգը, ու այսօր ես կփորձեմ դառնամ 4-րդ ռանգ, որի անունն ա իմիշելով շտաբ սերժանտ, այսինքն մի հատ ավելի բարձր քան սերժանտը։ Ինչ արել եմ այսքան ժամանակ ժող ջան, այս սերիաների ընթացքում դուք սաղտե տեսած կլնեք, ռոլիպլեյներ, ինչ որ սիտուացիաներ կամ առանձին, որ ես ռոլիպլեյ եմ խաղացել, այդ բոլորը ժող ջան, ես կուղարկեմ, նայev որ անցած սերիայում պրիզիվում օգնեցի, այդ բոլորը կուղարկեմ, կարան հետո մեզ նայev տեղափոխեն, օրինակ մի ռանգի չասնեն, տեղափոխեն ոստիկանություն 4-րդ ռանգ, պատկերացնում եք ժող ջան, որ կարանանք կայֆոտ մեքենաներ վերցնենք, դե ինչ վերջին կռուգը վազեմ։ Յո, այս անգամ առաջի տեղին նվեր, տալիբա շուտ 10-ը աղբեր, ես իմ համար հետևից վազում էի, փող տվեց, չգիտեմ ինչքան։ Յո, յո, դաժե 2-րդ տեղին եմ փող տալի, արա բա շուտ 10-ը աղբեր ջան։ Ես մեր սերից հարցրեցի, կարամ խամերը դնեմ տեղը, հիմա տանենք դնենք տեղը, պես մեքենայի տեղը, ոնց որ թե ստեղ էր, եկ հիմա անջատենք իրա մատորը։ Ու լավ ժող ջան, ես հիմա խաղից դուրս գամ, զայավքան ուղարկեմ 4-րդ ռանգի ու կհասկանամ բարձացնելու են թե չէ։ Օրիսում մաշնեն ահել ժող։ Ժող ջան, գիտեք ով ամես յուրեկը։ Նայեք ով ամես յուրեկը ժող, հլը կարդացեք նիկը։ Շարմ հովոն ամես յուրեկը ժող ջան։ Կարող է էլի չարությունա ուզում անի մտնի մեր բազա։ Արա բանձիտներ ախպեր։ Բանձիտները հարցակվան ժող, դե դերկու արա այս շարմ հովոն միանից, բանձիտները մյուս, եկեք ստե ասեմ, այս սրանք մեր վրա են չէ հարցակվե, օպա այսա սաղին լիկվիդացնում ենք ստեի ճող, դավայց է մերեք, արա այս աղջիկ է կա հետները, են երկրորդ ավտոն հետևից է ժող գնացե աշքիս, արա ենի հետևից է հաստատ գնացե ժող, էթում եմ հետև բազայի, չգիտեմ հլը սոնդրա հարցերը լուծեն։ Так, так, լեկեք ստե շարմովոն եկել էր ուզում էր ընդունվեր բանակ, բայց դե ինքը պիտի գնա վայնկոմատ իրականում, ուր եք արա, եկեք ստե մարդ չկա ժող ջան, չէ ստեից չեն եկե, ես իմացա ստեից են գալու, պետքա մի բան անենք ժող, կոդ 0 չի տիրի, հենա 04 գրին, էս բժիշկ ուր դուս մտավ, արա առանց թողել, հելը կայնի, հելը կայնի, արա բանձի չէին այ ախպեր, FBI-ի ագենտ էին, այ ձեր ցավը տանեմ, դրանք բանձի չէին, արա խի եմ դրե այդ խեղճերին կրակում, ճատում գրել են, արա ես ինչ են անում, արա լավ, FBI-ի աշխատողներ էին ժող ջան, արա քենտես նման բանձիտներին, ես չհասկացա, հա ժող ջան, նայev ես զայավկեն թողել եմ իմ պաշտոնը բարձրացնելու, ու հուսով եմ շուտով կբարձրացնեն, նու պիտի որ ընդունեն հեսա այսը ոստիկանության աշխատողը, ես նեղացան մեզնից, հա աշքիս, նեղացան էլ չեն գալի մեր բազա, դա ակելի նոր հյուրեր ունենք, հա ոնց որ Սամուելին ա ուզում, հա լավ, հիմա կանչենք ժող ջան, Սամուել Վոկեր, հա գրեցինք ռացիայում, արա կայնի ախպեր, հարցրել եմ ես, յո բանձիտներ արա, բանձիտ չեն, հոպ, չէ չէ բանձիտ չեն երևի, թե բանձիտ են, так հոպ Պրանիկնավենիա արա, Պրանիկնավենիա է ախպեր, հոպ, ես ինչա, ես բանձիտ թե չէ հմի, արա ես հմի շատ իմանամ սրանք բանձիտ են թե էլի FBI-ի աշխատող, գնացին կապը պմեք ժող, զապրասիցի պասպորտ իսկաժիցի հիվո իմյա, հիմա էլ է Սամուել Վոլքերը,
ասում է պասպորտը իմացեք, պասպորտը ուզեք ու անունը իմացեք, շատ լավ գնանք անենք։ Որես ինչքան մարդ հավքվե։ Բլեկեք անունը իմանանք, ասում է հլը պասպորտ չունեմ, կակված զավուտ։ Դե անունը տենում եմ, բայց իրականում չգիտեմ էլի, որտեվ ես ռոլիպլեյի կանոններով ես իրա նիկը չեմ տենում։ Օրը բանձի տախբեր։ Արիստե, ասեմ, արա, հեդշոթ, գնաց հեդշոթները։ Օպաս։ Լսրան, արա, ես ի՞նչ դուխով ես, տենց դուխով քանի աղբեր եք։ Անունը Ռայնա, հիմա իմանում ենք ազգանունը։ Այ աղբեր, գիտենք, էսի չէ, հլկայինի էսի չէ աղբեր։ D2, մի վարկյան, այս D2-սը պետքա գրել, այդ դրա վրով ես շատ եմ ուշանում, արիստե ասեմ, արա։ Ես ի՞նչ են անում։ Հոպ հլը, որ ես ի՞նչ անում, հլնդե։ Ահա, արա ես ի՞նչ խառնա ժող, ես ի՞նչ խառնա ամեն ինչ։ Եկեք հիմա գրենք այդ բանին, Ռայն, ոնց էր գրել, Ռայան երևի, Ռայն Կիմանո։ Արա ես ի՞նչ շատ են, հլնդե ժող, եկան, Պրանիկնավենի աղբեր ջան, Պրանիկնավենի է, R2OL, էսի որնա, P02, կոտ 4, աղբեր, կոտ 4, Պրանիկնավենի է, ոնց որդ է, թե չէ, հոպ հլը, Պրանիկնավենի, արա, պտի սպանենք սրանց, կարանանք, արա մենակ թե չէ, օրո սպանին ինձի աղբեր, սպանին աղբեր առաջի անգամ ինձի, կոտ 4, գրում ենք աղբեր, թոլ, P02, կոտ 4, հի ես չեմ հայտնվե հոսպիտալում այի հիվանդանոցում, սյո լավ ես տաբլետ կեն խմեցինք, հելը տեղ տվեք, արա այ աղբեր ջան, հիմա ոնց գնամ ես հասնեմը տե, լավ եկեք հելը խաղից դուս գամ միատ, ժող հետ մտա խաղ ու ոնց որ տենում եմ էլ չկան այդ բանձիտները, սամպս մի քիչ քրաշի տերանում, մինչև մտա 5 րոպե անցավ, արա բայց ոնց սպանին ժող, բրանյա չունեի, տոլի բրանյան վրիցս հանեցին, ձիգլով էին է, ձիգլով մոտիկից շատ հեշտ է սպանելը, հլը բայց դե էլի լիքը մարդ կա ավակված, հլը կայնիկ տենանք ինչ կա ստե ընդհանրապես, ընդե մի հոգուն սպանինք, մի հոգի էր մնաց է, այդ մի հոգին էլ ոչի բան չէր կարա աներ, տակ հիմա եկեք իմանանք սրանք խենեք է, չգիտեմ ժող ջան խերեք է, ու կարևորը բանը, սենց որ գալիս եք ժող ջան, այս ճամփից են կոմ կայնեք, այս ճամփեն տենում եք են կոմ կայնեք, սովա հելը կշում հելը մի վարկյան աղբերո ջան, դու ով ես, դու որ ռանգ ես, ինչ ես, ինչացու ես, ստայայց հելը, ստայայց, սա այն հաբրգի աղբեր, առաջի ռանգերը ավտո են վերցում կշում, որտե ոչ մեկին չեն ասում, որ չի կայլի կշել, լավ ժող ջան, ես իրան բացատրեցինք, որ չի կարելի խամեր վերցել, ես ինչ աղբեր էլի հարցակում չջոգա ես, հոպ հլը հոպ, ես ուր այթում, արա չեմ ջոգում, խեն սաղ մասկեքով գալի մենակով, մենակով իշ պտի անեն խոսքի, ոչ կարան մածերյալ գողանան, ոչ բան, ունե մի քանի օքով պիտի գան, որ այն տեսակ են մեկին սպանեցի, ընգերը ինձ սպանեց, կոնե տենց կարանան ինչ-որ բան գողանան, հիմա էլ եկավ ստե, հլը սրան, հոպ հլը, Հոպ, կայնի աղջի, աղջի ա, տղայա ինչա, ոնց որ թե աղջիկը, կայնի, արա որ յուստուլս չեն անում, մերիլը, Պրանիկնավենի աղբեր, մեկը գրեք չատում, ես սրան բան կանեմ, կլիկվիդացնեմ, ես ինչքան հարցակվան էսոր ժող ջան, մեր բազայի վրա, պրոստը սպանին արդեն մեզի, կայնիլը, ես ընդեից ա ուզում, հա, դուս գա, ոնց որ թե խաղից դուս եկավ ժող ջան, հա, տաք, սա կտենանք, հա, ոնց որ քարտեզի վրա չկա էլ իրա մեքենան, լավ կարևորը հանեցինք իրան դուս, այ գիտեք են երևի շատ գալի, ես պահին ոնց որ թե բարձր ռանգ չկա օնլայն, ավելի ճիշտ հեսակը նայեմ, նայեք միակ բարձր ռանգը Ջո Ուոլքերնա, որը օդփուսկի մեջ է, հիմա բանակում չի, ու կապիտան էնը չգիտեմ որտեղ է, մնացածը սաղ Ռիդավոյ, հեն արա, հեն ա, ես գիտեմ դուս ա եկի, արի ստե ասեմ, արի ստեղ ասեմ, թե մենակ ավտոն ա մնացե, հա հենա, պաուզա է մտե, հա վսյո դուս եկավ, լավ, նոր հենց նոր մեր աչքի առաջ դուրս եկավ խաղից, էսովա, հա լավ վսյո, էսի վայնի ա, Դիեգո Միրակլ, արա լավ չեն սրանք, հելը կայն եք էլի, միատ իրա ռանգն ա ինչ շատ հետարքիր, ուրա իրա ռանգը, հելը մի ոպե, Դիեգո, Դիեգո Միրակլ, կա տենց մարդ, մի վարկյան չհասկացա, Դիեգո Միրակլ, ոնց որ թե սենց մարդ չկա, Դիեգո, ախպեր չկա Դիեգո, Վաշո Ուդաստավիրենի է, արա այ Ուդաստավիրենի է, հլը թո, հլը սրան արա, բայց խի սկսի կրակել ախպեր, դուք շատ գիտեք որ եսի Վայենի չի, բայց լավ եսը կկրակեմ, գիտեմ որ Վայենի չի, բայց պտի ինքը իրա պասպորտը ցույց տա չէ, որ մենք իմանանք, նատ ոնց հանենք մեքենան պճանա, ըհը,
ոնց որ թե փչացրինք մեքենան, ունա սկրիսը, արիստե ասեմ, արա, չես փախնի, headshot, ում եմ headshot անում, դաժը չեմ տենում, արա, ավտոն չի տրակում, ես ինչ ես ավտո է, հել ընդե, բայց նիկը ոնց էր կարիշնվի արեժող, արշակ Ռենինգստոնն է միանից, արա, ես ինչ խառնա այսօր բանակը, ժող ջան, ես ինչ խառնա այսօր բանակը, հոպ, իջավ ավտոից, արա, իջավ ավտոից, կայնեք, ես սրան պտի սպանեմ, ես քեզ չեմ թողնի փախնես, engine, ուր է engine, engine ենք անում, մի հատ instrument-ի use tools, արա, ունեմ tools, use tools, սյո, ունեմ, ժող ջան, ես այդ մենք սրան սպանենք, արիստե ասեմ, արա, ուր ես փախնում, հենա, Diego Miracle, արիստե, հենա, նիկը դարավ սերի, չես փախնի, չես փախնի իզնից, այ կռիս, սյո, ժողս, սրան լիկվիդացրինք, սպանինք, վերացրինք ես աշխարից, ռացիավ գրեցինք չիստը, հիմա եկեք հետ դառնանք մեր բազա, նստի ախպեր ջան, հետ ենք դառնում մեր բազա, այ էսի դզեց, այսի դզեց, էս ինչքան մարդ կա, հլնդե, հլնդե, արա, կայնի ախպեր, սվոյ եմ, ախպեր, սվոյ եմ, արա, էս ինչ ա կատարվում, արա, հլնդե, հմել է սրանք են հարցակվե, հերիք չի, արա, հերիք չի, սպանի կարա, դու կարա, հերիքը հարցակվեք մեր բազայի վրա, կայֆա տվե, չեմ ջոգում, հոպ, մի ինգի կրակի տա, կարա, այ ախպեր, ըհը, սիվ սրան կրակինք, էսի ովա, էսի չգիտեմ ովա, բայց սրան էլ ենք կրակում, էսի չբոցա, էսօր ժող ջան, էսօր ով կա չկա, հարցակվում է բանակի վրա, ոնց որ սաղ իմանամ, որ օնլայն մարդ չկա, հարցակվեն, պաուզա է մտե, հոպ, սյո, սպանինք, սրանը վերացրինք, ուհ, էսօր շատ են, ժող ջան, շատ են, այն որ սենց վերջի անգամ չգիտեմ, կյանքում էսենց չեն հարցակվեն մեր բազայի վրա, ըլնում ահա ժամը մեկ հոսքի կան հարցակվեն, բայց սենց շատ ժող, սենց շատ էլ ոչ մեկ չեր հարցակվեն մեր բազայի վրա, նայք ես խեղջ բոմժիկին, նայք սաղովի հավքվել են վրեն, ասում են խի ես եկե, ուր աստեի ֆուրը այ ախպեր ջան, ստեղ պետի ֆուրը լներ, բայց շատ հետարքիր է ժող, տեսակ են տղեն ոնց էր, նենց սարք է, որ կյանքում դու չէիր իմանա, որ ինքը վայնիչ էր, նիկը ախպեր, նիկը կարիշնվի էր, չէ, ամեն ինչ կարիշնվի էր ախպեր, ավտոն վայնի էր ասենք, ոնց է ինքը տենց արեն, շատ է դարիքրա ոնց է այդ է աշխատում, են որ ես մեմբրսը չնայեի, չէ էլ իմանա, որ ինքը վայնի չի, բայց իրականում չէր կարելի տենց իրա վրա կրակել, նախ պետք է իրա պասպորտը ուզել նոր, ես ուզեցի, բայց ռիդավոյները առանց ուզել, մի քիչ էլ ճիշտ չի, բայց դե ոչինչ, կռիսը մնում է կռիս, պետի սպանենք վերջի վերջը, բռնեցին դրան սպանեցին, ես է վերջում դաբի տարեցի, լավ ժող ջան, այսքանով երևի կվերջացնենք, շատ ինձ թվում է հետարքիր սերիա ստացվեց, ինչքան ասես չհարցակվեցին այսօր մեր բազայի վրա, բոլորին շատ շնորհակալություն նայելու համար, անպայման չենք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին, դե ինչ բոլորին հաջողություն։